Πάρα από την εικόνα και αφήνει να εκπαιδεύει. Α, ξέρω με κάτι. Έστω πως είναι. Τα ανοιχτή ροπέτε. Λαβάκοψε. Հիմա հյուրատները սկսել են զարգանալ։ Դե որ մի քիչ աշխուժություն ունի։ Ես նա ինչ լավ բալկոնը։ Երեք գյուղում մեծ գյուղերում բռնակոտ որ մեր ամենամեծ գյուղն է Անգեղակոթը, մեկ էլ Որոտավանը, Որոտման համակարգի կառուցում, այն գյուղերն էլ որտեղ էլի սահմանամերտ է մյուս հատվածի գյուղտեքի, որտեղ ինչ անհրաժեշտություն է եղել, հարցերը ներկայացնում ես հարցին անհրաժեշտություն։ Ոչ մի բան, բոլորը հաստատվել է, միայն մանկապարտեզների գելի գումար ունենք, դա բանի մեղավորություն է, նախագծում։ Բարձանում ենք, ընդեղ հետո կպարտանում ենք։
Տարուց եմ սարքել։ Ես 2 տարուց ավելա 2 տարուց եմ սարքել։ Պետության փողերս կապիկ մուծել եմ սարքել։ Մի հատ թերություն չունեմ։ Իմ շինությունները մեկը հիմա ոչ մեկին չի պատկանում։ Մեկին էլ պատկանում է համայն կապիտարանին, որ խոստացել են հավաքան նիստով տանի տարուցներս։ Բոլորը ձեզել եմ դիմել կառավարության շենքի դեմ։ Բոլորին դիմել եմ, պարոն, բոլորին, ո՞նց անաչում եք։ Մենք 6 փաթեթ ուղարկել ենք, ինչ փոփոխություն ասել են ուղարել են։ Ինչ ուզել են ասել փոխելա պարոն ասում։ Կադաստրի, ցա կան։ Այո, կադաստրի, գրանցի չի գրանց։ Հովա մի հատ քեշես։ Հիդրոշինարարների փողոց։ Հիդրոշինարարների փողոց։ Եթե մի հատ կետակ Ես նա ժամանակ եմ